Ողջույն, մենք ոչ մի քաղաքական ուժ չենք ներկայացնում։ Եվ հանուն Արցախի կյանքի ճանապարհի երեքշաբթի օրը երեկոյան ժամը 7:30-ից հավաքվում ենք օպերայի բակում, որտեղից քայլերթով պետք է գնանք Ռուսաստանի, Ֆրանսիայի դեսպանատներ, որից հետո հավաքվում ենք Մակի գրասենյակի դիմաց, որտեղից մեր բողոքը եւ մեր ձայնը պետք է լսելի դարձնենք աշխարհին։ Սիրելի ընկերներ, այս վիդեոյի մեջ տեսնում եք շատ սիրված մարդիկ, ովքեր իսկապես ստրտացավ են այս խնդրով, որ փակվել է այդ միջանցքը, ու իսկապես մենք ոչ մեկի պատվերը ոչ ցանկություն ունենք, ոչ էլ կկատարենք երբևիցե։ Մենք ուզում ենք, որ մեր ընկերներին, մեր Արցախահայ բնակչության ինչ-որ ձև օգնենք, որովհետև դեղ չկա, սնունդ չկա, բլոկադայի մեջ են երեխաներ, ընտանիքներ սպասում են մեր օգնությանը, խնդրում ենք, միացեք մեզ, շատ ենք խնդրում։ Միացեք մեզ ձեր ընտանիքներով, ձեր երեխաներով, ձեր ընկերներով, բոլորին, ում հնարավոր է, ասել, որպեսզի երեքշաբթի օրը ժամը 19:30-ին հավաքվենք օպերայի բակում, որովհետև ինչքան շատ լինենք, այնքան մեր ձայնը շատ ավելի լսելի կլինի։ Ու իրականում էսի բեղը, որ մենք այսքանով չենք կարող բարձրացնել, պետքա ձեր օգնությունը։ Խնդրում ենք, եկեք։